Տեսնենք կդիմավորեն մեզի։ Բարև ձեզ, պարոն Մելիք Սարգսյան։ Կներեք, որ կնկարեմ, մեկից կուզեի բանը, թույլ կտաք։ Խնդիր չկա նկարելու։ Կարելի է, զբաղված Միայն իմանաք ձեր նպատակը որն է, համեցեք։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոտս ձեր կենտրոնում խերով եղնի, հա։ Շնորհակալ եմ։ Իմ ֆորմատս էսպես, պրոստը ես մեկից նկարելով կմտնիմ մարդկանց մոտ, էլի, եթե դեմ չեք։ Սևակն ասե, ինչ որ լինում է, թող որ լինի միանգամից, ես դեմ չեմ։ Եկել եմ ինչ նպատակով, կուզեմ որ, եթե ժամանակ ունիք, շատ կուզենայի, որովհետև մի անգամ Գուրջիևի մասին մեր երկու խոսքով հաղորդում երել եմ, գիտեմ որ ձեզնից լավ իրա մասին հեչ մեկը չի պատմել, էլի։ Ժամանակ ունիք։ Համեցեք, ուրեմն էս սենյակ, ճիշտն ասած, ոչ թե Էս Գուրջիևի հայկական կենտրոնն է, չէ՞։ Այո, Գյումրիի Գյուրջիևյան հայկական Գյումրի, հա։ Այստեղ կանգնեմ լուսա։ Ահա։ Բայց ոչ միայն Գյումրիի Գյուրջիևի հայկական կենտրոն, երևի դուք համարյա իմ հասակակիցն եք, կամ շատ մարդկանց ցույց տաք, սա մեր Գյումրիի ինտելեկտուալ, նոր ինտելեկտուալ կենտրոնն է, որը բնական է ինչով է հարուստ իր բուերով, իմաստության խորհրդանիշ։ Հա, что где когда ին ժամանակների բուերն են, հա։ Սեմ որ մեր Ավետիք Մելիք Սարգսյանը եղել է նաև что где когда-ի մասնակից, այդ մասնակիցն եք, թե կապիտանն եք, չեմ հիշում։ Չէ, ես կլուբի ղեկավարն եմ եղել եւ մեր թիմը, որը կոչվել է Команды города Գյումրի, այդ դժվար տարիներին միասին գնացել ենք հայկական ինտելեկտի պատիվը բարձր ենք պահել։ Հա, հա։ Գյումրիի, այսինքն։ Հա, էս էլ ձեր մանագրաֆիան է, կարդացել եմ։ Չէ, ճիշտ ասեմ, հա, իմ վերջի գիրքն է, Շիրակի պատմամշակութային հուշարձանները։ Ուրեմն ես շատ բանը, ժողովուրդ ջան, շատ զիր գիրք է, ինչ բանով որ փաստաբանական բազան, Էս էլ ցույց տանք, որ համոզեն որ հեղինակը ես եմ։ Հա։ Էս էլ բուխտի բարախտի են, որ սենց տեղից ընդեղից լսածով չի գրած, էլի, սա ինչ գրած է, սա փաստերով, սա գիտականորեն Շիրակ աշխարհի պատմամշակութային ժառանգության վերաբերյալ։ Դուք մասնագիտությամբ էլ եք պատմաբան, Այո, չէ՞։ Պատմաբան եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետ, հիմա նաև սա Գյուրջիևյան կենտրոն հայ ինտելեկտուալ պատմության և նաև պատմական մեր հուշարձանային ժառանգության արխիվային փաստաթղթերով տեսնում եք Յուսուֆովներն են, չէ՞, հաստատ։ Չէ, չէ։ Հա, հա, Յուսուֆովներն։ Դու վերևի նկարն է ավելի կարևոր։ Բայց Յուսուֆովների ընտանիքն է, էս էլ իրանց տունն է։ Դե որ տեսար կբարևես Յուսուֆովներին։ Վերևի նկարն է ամենակարևորը։ Հիմա դու ես եկել ինձ հարցազրույցի, բայց ես քեզ չէ, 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 ասեմ, գիտես որը որ եկեղեցին է այստեղից որ երևում է, տեսնեմ, Այստեղ ուրեմն մեկը քաղաքի ամենափրկիչն պատմության է, քննությունը կբռնես, թե չէ։ Մեկը հունական եկեղեցին։ Ո՞րն է, ցույց տուր։ Էս, էս, այ, մի րոպե, ձեռս։ Հա։ Ըսիկ է հունականը։ Ապրիս։ Ըսիկ կաթողիկե եկեղեցին է։ Ոչ։ Չէ, ըսիկ է, ըսիկ է։ Էդիկ է, ճիշտ է։ Ըսիկ հետևը ո՞րն է, երևա, երևի Գրիգոր Լուսավորիչն է։ Չէ, Չէ։ Կեղծոն ժամը Կեղծոն ժամն է, հա։ Չի երևում։ Ըսիկ, ըսիկ ո՞րն է։ Ուրեմն հարցազրույցից հետո ես քեզ պիտի էքսկուրս անցել հետաքրքրեց։ Էս եկեղեցին ես չեմ տեսել։ Մենք ո՞նց ես տեսել։ Հիմա նայ, գիմնազիա կարևորը ցույց տվեցի, մեծը, մեծը, դա ասա։ Ամենափրկիչը։ Ապրիս։ Հա։ Այսինքն, նայ, եթե մենք որ, ուրեմն աշխարհագրական դիրքից ենք կանգնած, էսի ոնց որ ավզնոցից կանգնած ենք, էլի վերևի դրա համար։ Հունականը ճիշտ ցույց տվեցիր։ Սպասեք, սիկեն գիմնազի մոտի եկեղեցին չէ՞։ Չէ, գիմնազի մոտինը բանն է։ Էն մեկն է։ Կաթոլիկ եկեղեցին է, որ ճիշտ ցույց տվեցի։ Մի խառն է իրար։ Բնիկ որ ճիշտ է, չէ, տեղը մի կսեմ։ Ուրեմն, նա, հիմա ես բան անեմ։ Սա ճիշտ ցույց տվեցի, հունական եկեղեցին է։ Ահա։ Սա ամենափրկիչն է, սա կաթոլիկն է։ Հիմա ըստ քեզ, այս կողմից որ նայած լինի, Սուրբ Նշանը։ Այո։ Հա, հա։ Հիմա դու պիտի հարց տայր, բա Աստվածածին յոթ վերք էս եկեղեցուց չի երևում։ Չի երևում, հա, այն կողմն է։ Բայց Սուրբ Նշանը բան ունի, կողքից է, բաժնյա ունի, սոր վրա չկա, չունի, խառնել է։ Նա էլ էս կողմից նայի, քո քաղաքի հետաքրքիր հոգևոր, պատմության նկարներից, էս էլ էս դիրքից է։ Հա, էս էլ էս նույնը հիմա ասա, որը որ եկեղեցի։ Էս հունականն են, ամենափրկիչն են, կաթողիկեն է, բանը չի երևա։ Ստեղ էլ Էս կողմն է։ Տարգովի ռյադեր են եղել, չէ՞։ Ռուսական եկեղեցին։ Ասիկ կարելի է ասել, Գյումրվա, ճիշտ Ալեկպոլի առաջի եկեղեցին է, չէ՞։ 1837։ Հա, բայց սրանից առաջ եղել է Աստվածածնի տեղը, մեր համար պաշտելի Մարիամ Աստվածածնի յոթ վերքի սրբանկարի, հա, սրբավայր մատուռը։ Արեսկում Փայտաշեն է եղել, այո, հա։ Այ էս բանն է, Великая мученица Ալեքսանդրի, չէ՞։ Ալեքսանդրա, այո։ Կայսրուհու։ Էս առաջի երրորդ դարի մուչենիցա, այո։ Էս բանի քարը, առաջի քարը դրել է Նիկոլայ առաջինը, դրել ու իր հիշ մեմուարների մեջ է կա, չէ՞, որ գրել է։ Չէ, քարը չի դրել, ինքը ուզման է։ Դու արի էս կողմ, Քեզ այդ заложил։ Էս ինչ ունենք, Ասիկ Արսենիա Սերսկովը Да։ Հաստատ բաշնի կպլել են, սոր մասին կամ պայման կպատնեմ, հələ շուտ է։ Այո, ես եմ հայտնաբերել դա Ղարսում գտնվելով։ Հա։ Սա դա Новый военный соборն է Ղարսի։ Տեսնում եք այս նույն եկեղեցիները։ Սիկ Ղարսինն է։ Այո։ Հա, սոր դեմն էլ են հուշարձանն է ուրեմն բանի։ Այո։ Այն ձախ կողմը հայտնի Վարդանի կամուրջը, Առաքելոց եկեղեցին, այ աշտարակով, եւ իհարկե աշտարակը հիմի կարծեմ չկա։ Եվ այս նկարի վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ, Կարսի վերջին, ուրեմն լուսանկարներից է, կխնդրեմ դուք ինքդ կարդա, ինչ է նրան գրած։ Прощай, Կարս։ Այո։ Սա ինքը բացիկ է, այսպես է թողարկվել։ Այնտեղ ուրեմն ես ռեստորանի մեջ այնպես ֆոտոներ տեսա Ղարսում, հենց այս տիպի կախած էր ռեստորանի մեջ, հա, բայց ես հիմի, էսիկ լավ է որ բաներ ենք, բայց ես իմ գալուս նպատակը ճիշտ ասած совсем ուրիշ էր, ես եկել եմ հենց կոնկրետ Գուրջիևի համար էլի, որ Գուրջիևի մասին խոսանք մենք, եթե, հա։ Ուրեմն գնանք այն մյուս Այնտեղ, հա, հնարավոր է, լավ, մի հատ ուրեմն ես ժողովուրդ ջան, անջատև մի հատ պարոն Մելիք Սարգսյանի հետ համ բարևեմ, ամեն բանը ինչ ասած, հետո կմիացնենք, խոսանք, հա։ Так, ժողովուրդ ջան, ուրեմն մենք հիմի պարոն Մելիք Սարգսյանի կաբինետի մեջ ենք անձնական, ինքն ինձի любезно հրավիրեց, պես կներեք, որ բառերը քիչ բան կեղնեմ։ Ստեղ ահագին գրականություն տեսա, որ նոր կուզենայի ձեզի ներկայացնեի, չգիտեմ, երևի պատմեք, հա։ Հա։ Քանի որ, ինչպես նշեցիք, այո, սա Գյումրի Գյուրջիևյան հայկական կենտրոնն է, որը արդեն համարյա 30 տարվա գործունեություն ունի, այստեղ կարող եք գտնել Գյուրջիևի վերաբերյալ, Գեորգի Իվանովիչ Գյուրջիևի վերաբերյալ տարբեր լեզուներով հարուստ գրականություն։ Շատ կներեք, ճիշտը Գյուրջիև է, թե Գուրջիև։ Չէ, բնական է, Գյուրջիև է, որովհետև ռուսական, ուրեմն այն ժամանակաշրջանի փաստաթղթային գրանցումը Հա։ Գյուրջիև է։ Այդ Գուրջիևը իր ընտրված անունն է անգլերեն pronunciation-ով։ Հա, ու երկու ֆ-ով է գրվի այնտեղ, չէ՞։ Հա, ստեղ գրքի վրա կա։ Գրքի վրա կա Գուրջև, բայց մեզ մոտ ինքը ընդունված է ռուսական արխիվային փաստաթղթերում, ես ձեզ ցույց կտամ Գյուրջիև։ В общем, այսօր մեզի շատ հետաքրքիր բան, արխիվային փաստաթղթերով, բանով, այսօր շատ հետաքրքիր։ Այո, եւ այստեղ նաեւ կան շատ հարուստ գիտական գրականություն Հայաստանի մշակութային ժառանգության, մեր կողմից, ինչպես գիտեք, որ ուրեմն ինֆորմացիա ունեք, Գյումրի առաջի բիենալեի վերաբերյալ հրատարակված ալբոմն է, որին նաև մենք ենք մասնակցել իրականացման աշխատանքները, տեսեք, ասենք թե իմ գործունեության շարավի, այստեղ կարող եք տեսնել, ես ձեզ հարց տամ, ով է այս մարդը ինձ հետ։ Էդիկ բանն է, են Կիրովագանցի յոկը չէ, Վահան։ Ոչ, ոչ, Դալայ Լամայի թոռը։ Վայ, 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 վայ։ Եվ շատ հարուստ այլ գրականություն, այն հատվածն է, կա։ Եւ իհարկե այստեղ ձեզ կհետաքրքրի։ Ահա, խնդրեմ, էկրանի վրա անպայման Գյուրջիևի նկարը։ Երբ որ հարցեր տաք, կստուգեմ։ Այ այստեղ էլ նաեւ շատ հետաքրքիր է Գյուրջիևի, տեսեք, լուսանկարը, որի կողքը իր աղջկա, Դուշկա Հովարդի նկարն է։ Երբ ես 2000 թվականին Ամերիկայում էի, հատուկ Դուշկայի հրավերով գնացել էի, նա այդպիսի, ուրեմն իր գեղեցիկ նկարը տվեց, նույնիսկ այս գիրքը տվեց, ես կուզենայի, որ անպայման նկարես։ Այնտեղ մի հատ հին ֆոտո է, ինչ է։ Պապս ու մամս են, Մելիք Սարգիսն է, Ղարաբաղի Դուք իշխաններից եք, հա, ես Մելիք Սարգսյանը Այդտեղից ենք եկել, ցավոք, այն մեր հզոր գյուղը Ավետարանոցը, հուզումնալի թեմա է։ Սա Գյուրջիևի Meeting with Remarkable Men, հանդիպումներ ականավոր մարդկանց հետ գիրքն է, իր աղջիկն է ինձ նվեր տվել, այնտեղից 2000 թվականին եւ ինձ համար Էս Ամերիկայում նվեր տվել։ Այո, այո, այո։ To the members of the Gurdjieff group in Gyumri։ Դա շատ կարևոր, ինքը ընդունեց մեր գործունեությունը, մեր գոյությունը եւ մեծ հաջողություններ ցանկացավ, տեսեք, գրած է Դուշկա Հովարդ, Իր ձեռով գրած է, այո, այո, Նյու Յորք։ Նայեք, ահա։ Այսինքն սա գիտեք ինչ էր, երկու հզոր խորիմաստություն կա սրա մեջ, որ մենք գնացինք Գյուրջիևի աղջկան գտանք մեզ համար, այսինքն Գյուրջիևի ժառանգականությունը փնտրեցինք, եւ ինքն էլ հիմա ես ձեզ կասեմ, զարմացավ, որ ինչպես թե Հայաստանում ուրեմն Գյուրջիևին ճանաչում են։ Հələ հիշող Ինչ կա, հա, ինչ կա Հայաստանում, որ ես գնացի հանդիպելու եւ իմիջիայլոց ինքը այն նյութերը, որ ես ներկայացրեցի, որ գտել է իր հոր գերեզմանը, իրենց տունը, այս գրքի մեջ նշված բոլոր սրբավայրերի եւ ուրեմն հայկական մշակութային ժառանգության մի հետաքրքիր բան ասեմ։ Ես կարդամ Գյուրջիևին, գիտեք ինչ կհամարեք, հայ մշակույթի դեսպան։ Էջմիածին, Սանահին, Մարմաշեն, Անի, Հռոմոս, Բագարան, Բագնայր, ամբողջ այս մշակութային շերտը դա եղել է Գյուրջիևի այցելությունների շրջանային, նույնիսկ պեղումներ, երևի թե գիտեք, իր ընկերների հետ մասնակցել է ուրեմն Մառի կազմակերպած պեղումներին Անիում եւ գտել է առաջին անգամ էզոթերիկ Սալմունգյան եղբայրության գրապահության մագաղաթը, որից հետո սկսել է իր որոնումների թաքնագիտական ճանապարհը շարունակել է Անիից դեպի աշխարհ։ Ստեղ էլ նայեք, ասպես մի հատ ռաբոչի ապստանովկեն ցույց տամ, ինչ կկատարվի։ Ու սա եթե շատ լուրջ գիրք է, լուրջ գիտնական, իմ գիտական ղեկավար, լավ ընկեր Արգամ Այվազյանի, վերնագիր է կարդացեք, Հայաստանի հունական վիմագրությունները, այո, վիմագրությունները եւ համայնքը, եւ իմ այստեղ ուղղությունը հոդվածը ինքը մեջ է բերել, ներկայացնում է, որտեղ հիմա ձեր հարցազրույցի մեջ մենք շատ կարևոր հարցի պիտի հանգենք, վերջը Գյուրջիևը հույն է, ինչ է, ինչ ազգություն է, այս հոդվածում ես այստեղ տվել եմ շատ գիտական հին արխիվային նյութերի ուսումնասիրություն, որը զարմանալի հիմա չեմ ասի, երբ որ անցանք այդ հատվածին, նոր կներկայացնեմ։ Եկեք նստենք, հա, արդեն բանը, ժողովուրդ ջան, ես մի հատ տեղավորվենք, էլի կմիանամ։